Ծովինար Մարտիրոսյանը վերջին շրջանում գերակտիվ է իր սոցիալական էջերում։ Նա պարբերաբար ցույց է տալիս իր առօրյան հրապարակումներ անում նկարահանման հրապարակից։ Երեք դերասանուհին աչքի է ընկել իր քաղքենի պահվածքով։ Նա պատմել է, որ երթուղայինում է և որոշել է ճամփորդել այսու հետ միայն դրանով, հետո բացահայտել, որ նկարահանման տեսարան էր դա։ Հավելենք, որ վերջերս Ծովինարը պարբերաբար մեքենա վարելիս հոլովակներ է տեղադրում, ցույց տալով իր մեքենան։ Առաջարկում ենք դիտել հրապարակված հոլովակը և մի քանի այլ լուսանկար։ Ես գտնվում եմ 47 համարի երթուղայինի մեջ, շատ հարմար է, վարորդը հրաշալի է։